Զինված ուժերի զարգացման ռազմավարական տեսլականը հանդիպում պաշտպանության նախարարությունում։ Այս սարնիմն է, են ծառնիմն է Հայաստանում, ադրբեջանցին դուրս կգա օկուպացրած տարածքներից, որտեղից են փչում քամիները եւ որ ուղղությամբ Էրդողանը Երևան-Բաքու, Երևան-Անկարա հարաբերությունների մասին։ Իրանի կարմիր գիծը անփոփոխ է, Թեհրանը դեմ է միջանցքին կողմ տարածաշրջանային գործակցությանը։ Հեծը կարող է զրկվել լիցենզիայից, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը որոշումը կհրապարակի նոյեմբերի 13-ին։ Թուրքի ոտքը չի մտնի Գազա, հայտարարություն Իսրայելից։ Սև անցյալով առաջնորդը Սպիտակ տանը, Վաշինգտոնը ջերմացնում է Սիրիայի հետ հարաբերությունները։ Հայաստանում հաստատվել է գրիպի A ենթատեսակի H3N2 տեսակը։ Շիրակից կենթանաբանական այգի տեղափոխված լուսանի ձագը անկել է։ Բարի երեկո, օրվա գլխավոր ժամն է կարևորի մասին, տաղավարում Հայկ Նավասարդյանն է աշխատում։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտպանության նախարարությունում հանդիպել է զինված ուժերի ղեկավար կազմի օպերատիվ հավաքի մասնակիցների հետ։ Հանդիպման ընթացքում Փաշինյանը կարևորել է բանակի շարունակական արդիականացումն ու այդ ուղղությամբ հետևողական քայլերի իրականացումը։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի զինված ուժերի զարգացման ռազմավարական տեսլականին, անվտանգության նոր միջավայրի գնահատմանը, արդյունավետ կառավարմանը, մարդկային ռեսուրսների զարգացմանը և այլ հարցերի։ 1991-94 թվականներին հայ-ադրբեջանական ռազմական բախումների ու պատերազմի ընթացքում միայն Տավուշ Ղազախ-հատվածում հսկայական տարածքներ մնացին Ադրբեջանի վերահսկողության տակ։ Օրինակ, մինչև այսօր սահմանապահ պառավաքարի հողերի մեծ մասը թշնամու նշանառության ու վերահսկողության տակ են։ Եվ չնայած Բաքվից հնչող հավաստիացումներին, թե խաղաղություն են ուզում Հայաստանի հետ, Բաքվի բռնապետը շարունակում է հայտարարել, այս սարնիմն է, են ծառնիմն է։ Ինչու սահմանազատումը չսկսվեց Սյունիքից ու Վայոց ձորից, կվերադարձնի արդյոք թշնամին Հայաստանից օկուպացրած տարածքները։ Նայիրի Մուրադյանն է լսել մասնագետների պարզաբանումները։ Կվերադարձնի Ալիևը գրեթե ամեն օր ադրբեջանական համարող Հայաստանից օկուպացրած տարածքներ, այդ թվում այդ երկրի տարածքում մնացած հայկական արծվաշենը։ Դեռ ադրբեջանական կողմից պաշտոնական մակարդակով չեն արձագանքել։ Ադրբեջանի դիրքորոշումը մենք գիտենք իրենց պետական մարմինների դիրքորոշումներից, որտեղ նրանք անընդհատ կիրառում են ռազմական հռետորաբանություն, սպառնալիքներ, որ եթե օրինակ մեր ուզածով չանեք, մենք դա ուժով կլուծենք այդ խնդիրը։ Ըստ քարտեզագրի, ի սկզբանե սահմանազատման գործընթացը սխալ հունով է ընթացել։ Շահինյանը համարում է, որ սահմանազատումը պետք էր սկսել Սյունիքի եւ Վայոց ձորի հատվածներից։ Սակայն դա չսկսվեց, քանի որ Ադրբեջանը այդտեղ ուներ զավթված տարածքներ, մեր գնահատականը մոտ 240 կիլոմետր, եւ չցանկացավ դրանք վերադարձնել։ Հիմա մեզ համար բավականին մեծ հարց է. արդյոք Ադրբեջանը պատրաստվում է ամբողջությամբ վերադարձնել այն տարածքները, որոնք զավթվել են ներքին հանդի հատվածում, Սև լճի հատվածում, Խոզնավար Սոտքի հատվածում, Ջերմուկի հատվածում։ Ադրբեջանը չի խոսում վերադարձվող տարածքների մասին։ Ադրբեջանը միշտ խոսում է, թե ինչ պետք է իրենց տան։ Ըստ քարտեզագիրների Հայաստանի պետական քարտեզներում որևէ անկլավ գոյություն չունի եւ դրանց իրավական հիմքն էլ մինչեւ օրս հայտնի չէ։ Այս հարցին պետք է այլ տեսանկյունից անդրադառնալ։ Արդյոք տվյալ անկլավային տարածքների գոյությունը իրավական է, որովհետեւ մենք ունենք արխիվային փաստաթղթեր, որտեղ կա ապացույց, որ Արցվաշենը երբեք էլ չի եղել անկլավ, քարտեզագրողները եւ մասնագետները ուսումնասիրել են արխիվները խորհրդային։ Այնտեղ չեն հայտնաբերել փաստաթուղթ, թե ինչպես են առաջացել Հայաստանի տարածքում ադրբեջանական անկլավներ։ Նիկոլ Փաշինյանն էր հայտնել, որ Հայաստանին չպատկանող տարածքները պետք է վերադարձնել Ադրբեջանին, Ադրբեջանն էլ իրեն չպատկանող տարածքները պետք է վերադարձնի Հայաստանին։ Կամ էլ ըստ Փաշինյանի համարժեքության սկզբունքի հիման վրա հանրաքվեով որոշակի տարածքների փոխանակում իրականացվի այն տրամաբանությամբ, որ Հայաստանի տարածքն անխախտելի մնա։ Հայաստանը անկախացել է սովետական Հայաստանի սահմաններից։ Եթե Ադրբեջանը ասում է ես անկլավներ ունեմ խորհրդային միության, վարչահայրական բաժանումներով, որոնք փոխադարձության սկզբունքով նույնն էլ Հայաստանը կարող է պահանջել, դե ուրեմն Արցախը Հայաստանի տարածքն է։ Պրեամբուլը եթե նայենք, ստացվում է դա Հայաստանի տարածք է։ Ըստ քարտեզագրի Ադրբեջանը չի համաձայնելու Հայաստանի հետ տարածքներ փոխանակել։ Այստեղ կարող է ի հայտ գալ երկու գործոն, որոնք երկու դեպքում էլ Հայաստանի համար ձեռնտու չեն։ Եթե
Հայաստանի վերահսկողության տակ գտնվող այսպես կոչված անկլավները դրվեն Ադրբեջանի դեպքում մեր մոտ է խնդիր առաջանալու եւ կոմունիկացիոն խնդիր առաջանալու, այսինքն մեր ճանապարհները, որոնք անցնում են այդ տարածքներով, եւ խնդիր առաջանալու նաեւ այդ տարածքներ ադրբեջանցիների մուտք գործել, մուտք ու ելքի հարցը առաջանալու։ Արտվաշենը իր մակերեսով ավելի մեծ է, քան Տավուշի մարզում գտնվող երկու այսպես կոչված անկլավները միասին վերցված, բայց 3, եթե Տիգրանաշենը դրան ավելացնենք, կարծեմ ավելի փոքր է մակերեսով դառնում, քան թե 3-ը միասին, բայց այդտեղ տարբերությունները գնում են մի քանի քառակուսի կիլոմետրի։ Աշխարհում կան պետություններ, որոնց միջև օրս գոյություն ունեն անկլավային տարածքներ, օրինակ Ֆրանսիան եւ Իսպանիան, սակայն այս երկրները նույն մաքսային տարածքում են, չունեն վիզային ռեժիմ եւ այդ առումով անկլավային հարցեր չեն քննարկում։ Օրինակ Բելգիայի եւ Նիդերլանդների միջև անգամ այնտեղ ավելի աբսուրդ է ասում, կան որ օրինակ մի տունը մի պետություն է, այլ տունը այլ պետություն է։ Հետխորհրդային տարածքներում եւս սահմանազատման գործընթացներ են տեղի ունեցել։ Քարտեզագիր Շահինյանը բերում է Բալթյան երկրների օրինակը։ Այդ երկրները եւս սահմանները ճշգրտել են։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Բաքվից վերադառնալուց հետո անդրադառնալով Երևանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացին ասել է, թե տարածաշրջանում խաղաղության քամիներ են փչում եւ Անկարան ողջունում է դա։ Էրդողանի ձևակերպմամբ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը ընթանում է Ադրբեջանի հետ համաժամանակյա։ Էրդողանը խոստովանել է նաեւ, որ Անկարան պատերազմի հենց սկզբից սատարել է Բաքվին եւ ընդգծել, թե տարածաշրջանում հակամարտության ավարտից հետո խաղաղության եւ զարգացման միտումներն ամրապնդվում են։ Եվ մինչև Թուրքիայի նախագահը տարածաշրջանի զարգացման միտումներն է քարտեզագրում, Թեհրանը կրկին հիշեցնում է իր դիրքորոշումն ու կարմիր գծերը։ Տարածաշրջանային հարցերը պետք է լուծեն ներսում, դրսից, որևէ մեկը պետք է չխառնվի իրենց գործերին։ Սա նշանակում է Իրանը կողմ է համագործակցությանը դեմ միջանցքի գաղափարին ու սա ասում են տարբեր մակարդակներով բոլոր հանդիպումներում։ Փարատվեցին արդյոք հարևան Իրանի մտահոգությունները Սյունիքի ամերիկյան ճանապարհի հետ կապված Թրամփի միջազգային խաղաղության ու բարգավաճման երթուղու, որը Հայաստանի ինքնիշխան տարածքով եւ փաստացի Իրանի քթի տակ ամերիկացիների հովանավորությամբ Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ ճանապարհը պետք է ապահովի։ Թեհրանից նորություններ չկան։ Իրանագետն ասում է, Իսլամական Հանրապետության մայրաքաղաքում այս հարցը սառել է։ Ամերիկայի նախագահի պատվին անվանակոչված ճանապարհի տեխնիկական մանրամասները դեռ Թեհրան չեն հասել։ Մոտեցումը հետևյալն է, եթե այդտեղ չեն տեղակայվելու անվտանգային ուժեր, ամերիկյան անվտանգային ուժեր կամ ընդհանրապես ավելի պարզբերով ասած զինված զորամիավորումներ կամ որևէ այլ տեսակի վարչական կամ սահմանապահ կամ մաքսային վերահսկողություն չի իրականացվելու ամերիկյան կողմից, իրանցիները այսքանն էլ բավարար չեն եղել, նրանք համարում են, որ այսպես կոչված թրիփի ուղին պետք է ֆիզիկական իմաստով խաչվի Հայաստանը Իրանին կապող ճանապարհի հետ։ Պրոֆեսոր Ոսկանյանը ներկայացնում է Իրանի փորձագիտական համայնքի վերլուծությունները, սակայն այն, որ տարածաշրջանային սահմաններն ու աշխարհաքաղաքականությունը պետք է անփոփոխ մնան, պաշտոնական Թեհրանի համար էլ սա շարունակում է միանշանակ մնալ, արտգործնախարար Արախչին պնդեց։ Մենք չենք ընդունում տարածաշրջանի սահմանների կամ աշխարհաքաղաքականության որևէ փոփոխություն, եւ մենք կարծում ենք, որ տարածաշրջանային անվտանգությունն ապահովելու լավագույն միջոցը տարածաշրջանային համագործակցությունն է։ Մենք անմիջապես կապի մեջ ենք Զանգեզուրի հարցի շուրջ եւ մեզ վստահեցրել են, որ Իրանի համար որևէ սպառնալիք չի լինի։ Իհարկե մենք հետևում ենք իրավիճակին։ Եթե մենք փորձենք հայտարարություններից վերացարկվել եւ դիտարկել գործընթացը իրանական կողմի աչքերով, ապա ակնհայտ է, որ իրանցիները դեմ են երկու կարևոր իրենց համար կարևոր հանգամանքի։ Առաջինը որևէ պարագայում այդ ճանապարհը չպետք է լինի ադրբեջանա-թուրքական վերահսկողության տակ կամ ունենա որևէ միջանցքի կարգավիճակ ընդհանրապես, եւ երկրորդը այդ տարածքում չպետք է լինեն ամերիկյան ուժեր։ Մնացյալ հայտարարությունները ածանցյալ են այս երկու առանցքային մոտեցումներից։ Տարածաշրջանային համագործակցության մասին, որին նախապատվություն է տալիս իրանական կողմը։ Այստեղ Թեհրանի գլխավոր դիվանագետը մատնանշում է 3 գումարած 3 ոչ պաշտոնական ձևաչափը, որի, այսպես ասենք, վերակենդանացման ուղղությամբ պաշտոնական խոսակցությունները սկսվեցին անցած սեպտեմբերից, ընդ որում Հայաստանի վարչապետի նախաձեռնությամբ, թեպետ նախորդ տարի հենց պաշտոնական Երևանի համար էր անընդունելի առնվազն Բաքվի հետ այս հարթակում երկխոսելը, երբ առաջարկը դարձյալ կար այդ ժամանակ տարածաշրջանի խոշորներից։ Սկզբանն է, բարձր որ դա չգործող էր, սակայն Իրանը միշտ
հայտարարել է, որ տարածաշրջանի հարցերը պետք է լուծեն տարածաշրջանի երկրները։ Սա իրենց որդեգրած քաղաքականության հիմքն է, առանց Եվրոպայի, առանց Ամերիկայի միջամտության։ Հարցը հենց այդտեղ, այսինքն տարածաշրջանից դուրս գտնվող երկրները չպետք է միջամտեն տարածաշրջանի երկրների խնդիրները լուծելու։ Թրիփից ի դեպ Երևանն էլ էական նորություններ չունի։ Քննարկումների փուլ է, ասում են, խորը դետալիզացված քննարկումների, բայց համայնքների մարզերի հետ աշխատանքին էլ դեռ չեն հասել։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Այժմ թողարկման երկրորդ հատվածի մասին։ Հեթը կարող է զրկվել լիցենզիայից հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը որոշումը կհրապարակի նոյեմբերի 13-ին։ Թուրքի ոդկը չի մտնի Գազա, հայտարարություն Իսրայելից։ Սև անցյալով առաջնորդը Սպիտակ տանը, Վաշինգտոնը ջերմացնում է Սիրիայի հետ հարաբերությունները։ Մենք կրկին ուղիղ եթերում ենք, շարունակենք թողարկումը, այժմ միջազգային լրահոս։ Հարևան Իրանը էկոլոգիական աղետի առաջ է, մայրաքաղաք Թեհրանում գրեթե ջուր չկա, ռեկորդային ցածր տեղումների պատճառով ջրամբարները գրեթե դատարկ են։ Իշխանությունները կոչ են անում քաղաքացիներին ջրի պաշարներ կուտակել։ Նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, որ եթե մոտ ապագայում անձրևներ չլինեն, Թեհրանը կարող է տարհանվել։ Մայրաքաղաքին խմելու ջուր մատակարարող 5 խոշոր ջրամբարներից մեկը դատարկ է, մյուսը հզորության 8%-ից պակաս։ Իրանական լրատվամիջոցները հայտնում են, որ բնակչության թվով երկրորդ քաղաքը հյուսիս-արևելյան Մաշհադը սնուցող ամբարտակներում 3%-ից էլ քիչ ջուր է մնացել։ Այս հայտարարությունները բողոքի ալիք են բարձրացրել երկրում։ Ռուսաստանը ցանկանում է, որ Ուկրաինայում պատերազմը շուտ ավարտվի, սակայն այն լուծելու ջանքերը կանգ են առել ոչ ռուսների մեղքով։ Պնդումը Կրեմլի խոսնակինն է, Պեսկովը հակամարտության սրացման համար կրկին մեղադրել է Ուկրաինային ու Եվրամիությանը, որոնք Կիևին համոզում են, թե նա կարող է հաղթել պատերազմում, այն դեպքում, երբ կորցրել է տարածքի մոտ 20%-ը։ Այժմ էլ կատաղի մարտեր են ընթանում ռազմավարական նշանակություն ունեցող Պոկրովսկ և Կուպյանսկ քաղաքներում։ Սիրիայի ժամանակավոր նախագահ Ահմեդ Ալ-Շարան այսօր Սպիտակ տանը կհանդիպի ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին, սա անցած շուրջ 80 տարում երկրի անկախացումից ի վեր Սիրիայի նախագահի առաջին այցն է Վաշինգտոն։ Պատմական այս հանդիպումից տասնամյակներ առաջ ամերիկյան զինուժը ազատազրկել էր Ալ-Շարային Իրաքում Ալ-Քաիդա ահաբեկչական խմբավորմանը միանալու համար։ Այժմ սակայն Միացյալ Նահանգները չեղարկել են նրա դեմ պատժամիջոցները։ Ավելին, Վաշինգտոնը մտադիր է քննարկել իսլամական պետության դեմ Միացյալ Նահանգների գլխավորած կոալիցիային Սիրիայի միանալու հնարավորությունը։ Թրամփի հետ հանդիպման նախօրեին էլ Դամասկոսի կառավարությունը հայտարարեց, որ լայնածավալ գործողություններ է սկսում իսլամական պետության դեմ։ Թուրքի ոդկ չի լինի Գազայում Իսրայելի կառավարության ներկայացուցիչ Շոշ Բեդրոսյանն է հայտարարել, որ բազմազգ ուժերի կազմում, որոնք պետք է փոխարինեն Իսրայելի պաշտպանության բանակին, թուրք զինվորներ չեն տեղակայվի Գազայում։ Times of Israel-ը գրում է, որ երկամյա պատերազմը դադարեցնելու Թրամփի ծրագիրը նախատեսում է ժամանակավոր միջազգային կայունացման ուժերի ստեղծում, որոնք աստիճանաբար իրենց վրա կվերցնեն Գազայի անվտանգության ապահովումը։ Ավելի վաղ ԱՄՆ փոխնախագահ J.D. Vance-ը հայտարարել էր, որ Անկարան կառուցողական դեր կխաղա, սակայն Վաշինգտոնը ոչինչ չի պարտադրի Իսրայելին, երբ խոսքը վերաբերում է նրա տարածքում օտարերկրյա զորքերի տեղակայմանը։ Փարիզի դատարանը այսօր ազատ է արձակել Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզիին, ով 5 տարվա կալանքի էր դատապարտվել քարոզարշավի ընթացքում Լիբիայից անօրինական միջոցներ ներգրավելու համար։ 70-ամյա պահպանողական առաջնորդը կմնա ազատության մեջ, քանի դեռ վերաքննիչը չի ավարտել նրա ներկայացրած բողոքի քննությունը։ Ֆրանսիայի էքս-նախագահը, որ բանտում էր գտնվում իր թիկնապահների հետ, այսօր ինքն իրեն դիմել է դատարանին ազատ արձակման խնդրանքով։ Նա 20-օրյա բանտարկությունը որակել է որպես մղձավանջ, պնդել, որ առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Վերադառնանք Հայաստան, էլեկտրական ցանցերը հնարավոր է զրկվի լիցենզիայից։
Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նոյեմբերի 13-ին նիստում որոշում կընդունի։ Նախագծում նշված է, որ 2025-ի հունվարին ՀԵՑ-ի ավտոմատացված հաշվառման համակարգը խափանվել է, ջնջվել են ՀԵՑ-ի էլեկտրաէներգիայի հաշվառման ավտոմատացված համակարգերի տվյալները սկսած 2018 թվականից։ Որպես երկրորդ հիմք հանձնաժողովը ներկայացրել է ՀԵՑ-ի թերհավաքագրումներն ու հավելագրումները։ Երրորդ պատճառը ՀԵՑ-ի լիցենզիան կասեցնելու համար նշվել է ընկերության կողմից Տաշիր գրուպի մեջ մտած այլ ընկերությունների համար ֆինանսական երաշխիքների տրամադրումը։ Պետական լիազոր տեսչական մարմինների, լիազոր մարմինների վերահսկողական եւ ստուգողական նաեւ գործիքակազմերի կիրառման արդյունքում վեր եմ հանել շուրջ 10 հիմնավոր պատճառներ, որոնց հիմամբ օրենքով սահմանված կարգով հավանական եմ համարում, որ ՀԵՑ-ը կզրկվի իր լիցենզիայից։ Մինչև փետրվար-մարտ ամիսներ դադարեցվել է Երևան-Կապան, Երևան թռիչքներ իրականացնող օդանավի գործունեությունը։ Համո Սահյանի անունը կրող ինքնաթիռը սեպտեմբերի սկզբից Չեխիայում է և տեխնիկական սպասարկում է անցնում։ Ի դեպ, միայն չեխական արտադրության այս ինքնաթիռն է Երևան-Կապան և հակառակ ուղղությամբ ավիափոխադրումներ իրականացնում։ Մեծ մի հատ էր թռնում Երևան-Կապան։ Ինքը գնացել է ոնց որ դիզացի ստանդարտ իր կոչված C-check ավիաչայում, իր ոնց որ ստուգումներին, որ ավելի պարզ լինի, որը որ 2-3 տարին մենք ցանկացած օդանավ գնում է կախված թռիչքաժամից, ոնց որ տեխնիկական շատ կարևոր բան է, ինքը ամենակիչը 3 եւ պլյուս ամիս տևում է, որովհետեւ կախված թե ինչ կլինի, խնդիր չի լինի, ինչ կլինի եւ այլն։ Արևային կայանների թիվը զգալի ավելացել է մեր երկրում, խոսքը հատկապես ինքնավար կայանների մասին է, երբ քաղաքացիներն են դրանք տեղադրում։ Հայաստանի էներգետիկ համակարգին արդեն միացված են 1045 մեգավատ հզորությամբ արևային կայաններ, ինչը ըստ պատասխանատուների նախատեսված ցուցանիշի գերակատարում է։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից հայտնում են, որ արևային կայանների զգալի աճը Հայաստանի էներգետիկ համակարգի կառավարման տեսանկյունից ստեղծել է որոշակի խնդիրներ, ինչը սակայն չի նշանակում, թե արևային էներգետիկայի ոլորտի զարգացումը կանգ կառնի։ Նախարարության ներկայացուցչի խոսքով արևային կայանների ձեռքբերումը վարկային ծրագրով է, հետևաբար պետությունը դեռ պետք է 7 տարի շարունակի ֆինանսական միջոցների հատկացումը տոկոսադրույքները մարելու համար։ Մենք կարծում ենք, որ այստեղ ծրագրի շահառուների մասով առաջամարտիկ է, որպես այդպեսին կլինի Երևան քաղաքը, սակայն իզարմանս մեզ երկու մարդ կա, որ Երևանից ավելի շատ շահառուներ ուներ, խոսքը Արարատի եւ Կոտայքի մարզերի մասներ, որոնք ավելի շատ ծրագրում ընդգրկված շահառուներ ունեն, քան Երևան քաղաքը։ Երևան քաղաքից ավելի շահառուներ ուներ նաեւ Արմավիրի մարզը, մոտ էր Երևան քաղաքին Գեղարքունիքի մարզը և հետո մնացած մարզը։ 2026 թվականից փուլ առ փուլ Հայաստանում կներդրվի առողջության պարտադիր ապահովագրության համակարգը։ Առանձին խմբերի համար պետությունը բյուջեից կվճարի, մյուսները, օրինակ 200,000 և ավելի աշխատավարձ ստացողները իրենց գրպանից կվճարեն առողջության ապահովագրության համար, իսկ եթե չվճարեն, կտուգանվեն։ Բոլոր այն քաղաքացիները, ովքեր եկամտահարկի վերադարձով գնել են տներ կամ իրենց երեխաների ուսման վարձի վերադարձից են օգտվում հայտարարագրման համակարգի միջոցով, նրանք այլևս չեն կարողանա օգտվել ապահովագրության հետվճարից։ Համակարգը ըստ վարչապետի համապարփակ չէ, որովհետև ոչ բոլոր ծառայությունն է ծածկում։ Նախարար Ավանեսյանը սակայն հակառակ պնդումն է առաջ բերում։ Մենք էլ մեզ համար դրել էինք շատ կարևոր նշածող, որ առանձնացնենք հենց այն առաջնային կարևոր ծառայությունները։ Այստեղ այն փաստը, որ ասում են 6000 դրամը թույլ ենք տալու, որ վերադարձվի հայտարարագրման միջոցով որպես սոցիալական կրեդիտ, ապա այդ վերադարձից օգտվելու են շատ քիչ թվով քաղաքացիներ։ Քանի տոկոս մոտավոր։ Մոտավորապես տարբեր մասնագետների հետ ես խոսել եմ, ասում են 7-ից 10% լինեն, թե չլինեն։ Առաջին փուլի շահառուները մինչև 18 տարեկան երեխաներն են, 65 տարին լրացած քաղաքացիները, առաջին, երկրորդ, երրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձիկ, 28 եւ ավելի անապահովության բալ ունեցող քաղաքացիները, որոնց համար վճարվելու է պետական բյուջեից։ Նախագիծն առաջարկում է, որ հաջորդ տարի ապահովագրությունից օգտվեն նաեւ ամսական 200,000 դրամից ավելի եկամուտ ունեցող քաղաքացիները։ Փաթեթի արժեքը 129,600 դրամ է, այսինքն ամեն ամիս աշխատավարձից կպահվի 10,800 դրամ։ Ինչու պետք է
000 դրամ եւ ավելի աշխատավարձ ստացող քաղաքացին վճարի 65+ տարիքի բարձր աշխատավարձ ստացող քաղաքացու փոխարեն։ Ասում է մասնագետը, պնդելով, թե այստեղ սոցիալական անարդարության խնդիր կա։ Սա ապահովագրություն է, որը ասում է այն մասին, որ աղքատները պետք է վճարեն հարուստների համար։ Այսինքն 200,000 աշխատավարձ ստացողը նույնքան գումար է վճարելու, ինչքան որ վճարում է օրինակ 1 միլիոն, 2 միլիոն, 3 միլիոն ստացող աշխատմարդիկ քաղաքացիները։ Հայտնել չէ նաև, թե ինչ առողջապահական ծառայություն են մատուցելու եւ ինչպիսին է լինելու մինչեւ 200,000 դրամ աշխատավարձ ունեցող քաղաքացիների առողջապահական ճակատագիրը։ Եթե ասում են պարտադիր ապահովագրություն, դրան չմասնակցելու դեպքում ինչ է սպասվում քաղաքացուն։ Մասնագետը պարզաբանում է, կտուգանվի վարչական իրավախախտումների մասին օրենքով կատարվել է օրենսդրական փոփոխություն։ Այն քաղաքացիները, ովքեր պարտադիր պետք է ապահովագրական փաթեթում ներառվեն, չներառվելու դեպքում մի օր տանը նստած հարկադիրից նամակ կստանան, ծանուցվելով, որ պարտավորություններ ունեն։ Բոլորի համար նույն տուգանքն է գործելու աշխատավարձի 300 ապատիկի չափ։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Մայրաքաղաքում փողոցներ կան, որտեղ ամենահաճախն են ճանապարհատրանսպորտային պատահարներ գրանցվում, երբեմն մահվան ելքով։ Պարզվում է, սակայն լուսացույցի կարմիր գույնը ընդամենը 1-2 վայրկյանով ավելացնելով հնարավոր կդառնա բազմաթիվ կյանքեր փրկել, ու սա ապացուցված է Էրեբունի վարչական շրջանում։ Ու թեև ոստիկանությունը հաճախ տարբեր միջոցառումներ է ձեռնարկում ՃՏՊ-ները նվազեցնելու համար, այնուամենայնիվ պատահարները մեր երկրում չեն նվազում։ Ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը վերջին 9 ամիսներին աճել է 10.7%-ով, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Նախարար Սարգսյանն էր վերջերս հրապարակել տեղեկությունը։ Նա հավելել էր նաև, որ փոխարենը 43-ով նվազել է զոհերի թիվը։ Դա ցույց է տալիս, որ ոստիկանությունն աշխատում է, բայց ճանապարհատրանսպորտային պատահարների թվի աճը լուրջ մտահոգության տեղիք է տալիս։ Չկա օր, որ մայրաքաղաքում կամ մարզերի ճանապարհներին ծանր վթարների վերաբերյալ տեղեկություն չհայտնվի լրահոսում։ Կառավարությունը այս խնդրի լուծման համար նույնիսկ միջկառավարական հանձնաժողով է ստեղծել։ Թեմաները վերաբերում են ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովմանը, մասնավորապես ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելմանը, ճանապարհային ենթակառուցվածքներին վերաբերող հարցերին, ինչպես նաև այն բոլոր հարցերին, որոնք կարող են որևէ կերպ ազդել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման վիճակի եւ վթարության վիճակի վրա։ Աշխարհի զարգացած պետություններում այս խնդրի աստիճանական լուծման համար գնում են բարդ, բայց հեռանկարային ճանապարհով։ Գործը սկսում են լրջագույն վերլուծությունից, որը հիմնված է ահռելի վիճակագրական բազայի վրա։ Պատասխանատու մարմինները Հայաստանում եւս իրականացնում են ունեցած տվյալների վերլուծություն։ Վերլուծության ենթարկվում են ճանապարհատրանսպորտային պատահարները, ինչպես իրենց տեղի ունենալու օրվա, ժամի կամ ամսվա կտրվածքով, այնպես էլ վայրի մասով, թե որտեղ այդ նման պատահարները տեղի ունենում, այսինքն կան արդյոք պատահարների կուտակումներ, թե ոչ որևէ վայրում, ինչպես նաև այլ գործոններ, որոնք որևէ կերպ կարող են ազդեցություն ունենալ։ Այս ամենը սակայն առայժմ մեծ ազդեցություն վիճակագրական տվյալների վրա չունի։ Գուցե տվյալների վերլուծությունն այն մասշտաբի չէ, որպեսզի ամբողջությամբ վերհանվեն բոլոր գործոնները, ՃՏՊ-ների հսկայական թվի պատճառները լիարժեք հասկանալու համար։ Մեքենայի գույնի գործակից էլ կա, բայց սա ասեմ մեր երկրի համար դա երկրորդային է, որովհետև առաջնային դեռ էլ կոնֆլիկտային կետերը գտնելու հարցն, որը մինչև հիմա գլուխ չեն հանում։ Սև կետն ասածն այն գոտիներն են, որտեղ միևնույն տեսակի ճանապարհատրանսպորտային պատահարները կրկնվում են որոշակի պարբերականությամբ։ Դրանց հայտնաբերումը կախված է վիճակագրական վերլուծություններից։ Երևան քաղաքում ամենաշատ հետնյութների մահվան ելքով վրա երթեր տեղի են ունենում Վաղարշյան Ավետիսյան խաչմերուկ, ոչ մեկի մտքով չի անցնի, շատ փոքր աննկատ խաչմերուկ է։ Վերլուծության արդյունքում պետական համակարգի ներկայացուցիչները երբեմն հայտնաբերում են գործոններ, որոնք առաջին հայացքից սովորական քաղաքացու համար ակներև չեն կարող լինել։ Ամենաշատ մահվան ելքով վթարները Երևան քաղաքում տեղի են ունեցել ազատամարտիկներ Էրեբունի փողոցների խաչմերուկ։ Ստեղ լուծումը ընդհանրապես եղել է Էրեբունի փողոցում 2 վայրկյանով կարմիր լույսը զազերժ անեն, որպեսզի հասցնեն ազատամարտիկներից մտնողները ազատել խաչմերուկը։ Խնդիրն այն է, որ ՃՏՊ-ների քանակի նվազեցման համար միայն ոստիկանության ջանքերը բավարար չեն։ Այստեղ անելիք ունեն լուսավորության, ճանապարհների ձևի, որակի համար պատասխանատու մարմինները, որոնց պարբերաբար առաջարկություններով դիմում են իրավապահները, հաշվի առնելով վթարների վերաբերյալ ձեռքի տակ եղած տվյալները։ Այլ բան
բան, որ այդ առաջարկներն այդպես էլ կարող է կյանքի չկոչվեն կամ կոչվեն, բայց կիսատ պռատ։ Ընդհանրապես, արհեստական բանականության այս դարաշրջանում զարմանալի է, որ խնդրի լուծման համար չի ներգրավել IT այս ոլորտը, որը զարգացած է Հայաստանում եւ որն ահռելի տվյալների վերլուծության արդյունքում գուցե վերհաներ ՃՏՊ-ների թվի աճին հանգեցնող այնպիսի գործոններ, որոնք մեր մտքով չէին էլ կարող անցնել։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։ Երևանի քաղաքապետարանի հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցները շարունակում են վերահսկող ստուգայցերը հանրային տրանսպորտում։ Նպատակը մեկն է ապահովել արդար եւ պատասխանատու վճարային համակարգ, որպեսզի յուրաքանչյուր ուղևոր ստանա որակյալ ծառայություն։ Երևանի նոր տրանսպորտային համակարգը ըստ քաղաքային իշխանության ձգտում են քայլ առ քայլ դարձնել ավելի ժամանակակից եւ հասանելի։ Ստուգայցերի արդյունքում օգոստոսից մինչև նոյեմբեր տուգանվել է 1079 քաղաքացի։ Օգոստոսի 19-ից մինչև նոյեմբերի 9-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում ընդհանուր վարչական տուգանքների չափը քաղաքացիների նկատմամբ եղել է 1079, որից 778 քաղաքացիներ տուգանվել են առանց տոմս երթևեկելու համար, 91 քաղաքացիներ տուգանվել են այլ անձի արտոնությունից օգտվելու համար եւ 210 քաղաքացիներ տուգանվել են վճարման միջոց ունենալու, սակայն չվճարելու համար։ Եվս մեկ դադար ունենք, կվերադառնանք րոպեներանց։ Հայաստանում հաստատվել է գրիպի A ենթատեսակի H3N2 տեսակը։ Շիրակից կենդանաբանական այգի տեղափոխված լուսանի ձագը անկել է։ Մետեո աշխարհ ինչպես կանցնի երեքշաբթին, ավելին հաջորդիվ։ Մենք վերադարձանք, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Հարց կեսուր մեկ հարկի տակ գումարած երկու եղբայր ու քույր մեկ ընտանիքում։ Դեպքերը զարգանում են ֆիլմում, բայց ինչպես իրականում, ընտանեկան վեճեր կան հաճախ լարվող հարաբերություններ, միաժամանակ սեր ու հարգանք։ Մի խոսքով, Արմենիայի եթերում նոր սիթքոմ է «Մարդամեկը»։ Մարդամեկը նոր ընտանեկան սիթքոմ Armenia TV-ի եթերում։ Սիթքոմը ոչ թե պարզապես կատակերգություն է, խոստանում է նաև ցույց տալ իրական հայկական ընտանիքը։ Իր խնդիրներով, սիրով եւ ամենօրյա կենցաղով։ Ֆիլմում ներգրաված են հեռուստադիտողին արդեն հայտնի ու սիրված դերասաններ։ Միրանց Արուկյանը այս անգամ ոչ միայն տան կրսեր որդիներից մեկի դերակատարն է, այլ նաև սիթքոմի պրոդյուսերն է։ Մոսոն Կարապետյան, Հայկ Ալեքյանը, ես եւ Արփին, այսպես որոշեցինք, որ անենք, եւ այդպես ինքնստիկյան դարձա պրոդյուսերը։ Ես առաջարկ արեցինք, TV-ն համաձայնվեց եւ կարծում եմ շատ ստացված սիթքոմ է լինելու։ Ավանդական ընտանիքի հարց, ով բնականաբար, ինչպես եւ գրեթե բոլոր հարցերը երբեմն լռում են, երբեմն չեն լռում, երբեմն չեն կարողանում էմոցիաները զսպել, երբեմն կարողանում են, ներս են գցում, այսինքն այն ամենը, ինչ որ կատարվում է հայկական ավանդական ընտանիքում, կատարվում է նաև այս ընտանիքում։ Սա պատմում է ընտանիքի մասին, որտեղ հարսն ու սկեսուրը երբեմն մրցակցում են, եղբայրները վիճում են, բայց ընտանիքի խաղաղությունն ու սերը միշտ վեր են մնում ամեն ինչից։ Գլխավոր հերոսը Հայկը հենց նույն Հայկ Ալեքյանն է, որին բոլորը ճանաչում են համացանցից, քանի որ նա վարում է ընտանեկան հարաբերությունների մասին ամենահայտնի բլոգը։ Հայկին մարմնավորում է դերասան Արման Խաչատրյանը։ Տենց խորքային, կենցաղային թեմաներ է, որ ուզում ենք գրոտեսկով, բայց իհարկե ոչ խաղի միջոցով, այլ գրոտեսկային արտահայտչա միջոցներով ցույցադրել, թե ինչ նահապետական կենցաղ կարող է ունենալ, որը իհարկե հումորի ֆոնին միայն, որին որ օրինակ չգիտեմ, ոչ թե դեմ ենք այլ կողմ, այլ ասում ենք, որ կա նմանատիպ նաև պատկեր։ Սցենարի հեղինակներից մեկն էլ Մոսո Կարապետյանն է։ Նրա խոսքով նպատակն է ցույց տալ ընտանիք, որտեղ կան խնդիրներ, հարս, սկեսուր, սկեսրայր, բոլորն ապրում են միասին։ Մոսոն մարմնավորում է գլխավոր հերոսի Հայկի մեծ եղբորը, ով ապրում է կնոջ հետ նույն տանը։ Մարմնավորելու եմ մեծ եղբորը, Հայկի մեծ եղբորը, ով ապրում է այդ տանը իր կնոջ հետ։ Նրանց խնդիրն է, որ անընդհատ ուզում են տնից դուրս գան, գնան վարձով ապրեն, բայց Սուրիկը մի քիչ շատ է ծնողներին սիրում ու
ուզում է որ մնա տանը, Նատան մի քիչ չի ուզում։ Իրինա Դանելյանը սիթքոմում տան մայրիկն ու սկեսուրն է, դրվագներ է գաղտնազերծում, ընտանիքում ավանդական հայկական մթնոլորտ է, սկեսուրը մի քիչ խիստ է, մի քիչ հեգնական, բայց այստեղ ամենուր սեր կա։ Սցենարի ինքը սենց մի քիչ կծողական կին է, սիրող մայր, բայց հարսին մի քիչ սենց կծողական է վերաբերվում, բայց տեղ-տեղ սիրում է հարսին, երբ որ իրար հետ ինչ-որ հարցերում համաձայն են լինում։ Դերասան Լևոն Հարությունյանը սիթքոմում ամնավորում է 3 զավակների հորը Սամվելին։ Անկեղծ լինենք, մենք այս մեր մտածելակերպից առայժմ չենք կարողանում հեռանալ, բայց երևի թե այս սիթքոմի ասելիքը հենց դա է, էլի, որ այդ փոխհարաբերությունները ավելի լավ է պահել որպես մարդկային ու մարդ մնալ։ Հայկական ավանդականը ներկայացնող սիթքոմում ներգրաված հայտնի ու սիրված դերասանները վստահ են նախագիծը կգրավի հանդիսատեսի սիրտը։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Ավոյան, ժամը լրատվական։ Հայաստանում հաստատվել է գրիպ A-ի H3N2 ենթատեսակը, առողջապահության ոլորտի մասնագետները հորդորում են պատվաստվել սեզոնային գրիպի դեմ և ինքնաբուժությամբ չզբաղվել, ջերմող երեխաներին էլ դպրոց մանկապարտեզ չուղարկել, այս և օրվա այլ կարևորը հաջորդիվ մեկ տեսաշարում։ Վաղարշապատի տեղական ինքնակառավարման ընտրությունների վերջնական ցուցակները ներքին գործերի նախարարությունն ու կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել են պաշտոնական կայքերում։ Քաղաքացիները կկարողանան որոնել իրենց տվյալները, դրանք չգտնելու դեպքում անհրաժեշտ կլինի դիմել ներքին գործերի նախարարություն։ 24 տարի առաջ Արագած սրճարանում սպանված Պողոս Պողոսյանի աջյունը Կարտաշիրիմեն Երևանի ընդհանուր իրավասության դատարանը որոշել է բավարարել հանրային մեղադրողի միջնորդությունը։ Պողոսյանի աջյունն արտաշիրիմելու անհրաժեշտությունն առաջացել է դեպքի ականատես Սթիվեն Նյուտոնի այս տարվա մայիսի 16-ի ցուցմունքից հետո։ Ըստ հանրային մեղադրողի նոր ի հայտ եկած հանգամանքները կարող են հանգեցնել եզրակացության, որ կատարվել է դիտավորյալ սպանություն։ Հրազդանի ցեմենտի գործարանի աշխատակիցները, որոնք հարկադիր պարապուրտի մեջ են, գործարանի սնանկ ճանաչվելու պատճառով բողոքի ակցիա են իրականացրել նախկին գործատուից պահանջելով շուրջ 1 տարի 3 ամսվա ընդհանուր աշխատավարձը։ Նրանց պնդմամբ տևական ժամանակ աշխատավարձ չստացած քաղաքացիների թիվը մոտ 400 է։ Ակցիայի մասնակիցները կառավարությունից պահանջել են միջամտել հարցին, իսկ գործարանից երբեմնի աշխատակիցների հետ հանդիպման այդպես էլ որևէ մեկը չի իջել, թեպետ օրինակ անցակետում նրանք նոր աշխատակցի են նկատել։ Հայաստանում 2025-26 թվականների սեզոնի 45-րդ շաբաթվա ընթացքում լաբորատոր հետազոտությունները հաստատել են գրիպի A տեսակի H3N2 ենթատեսակը։ Այս մասին հայտնում են հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնից։ Հիվանդություններից և բարդություններից խուսափելու համար հորդոր հղելով պոլիկլինիկաներում կամ ամբուլատորիաներում պատվաստվել սեզոնային գրիպի դեմ, խուսափել շնչառական վարակով մարդկանց հետ շփումից, հիվանդանալու դեպքում մնալ տանը և երեխաներին դպրոց մանկապարտեզ չտանել, կապվել բժշկի հետ, չզբաղվել ինքնաբուժմամբ և չօգտագործել հակաբիոտիկներ։ Շիրակի մարզում հայտնաբերված Լուսանին վաղ առավոտյան տեղափոխել են Երևան, շրջակա միջավայրի նախարարությունից հայտնում են կենդանին համապատասխան կենտրոնում ստուգումներ է անցել, սակայն որոշել են վերջինիս բնության մեջ բաց չթողնել, որովհետև ձագ էր միայնակ գոյատևել չէր կարողանա։ Ավելի ուշ կենդանու վիճակը վատացել է, կյանքը փրկել չի հաջողվել։ Շրջակա միջավայրի գերատեսչությունից փոխանցում են Լուսանները հիմնականում բնակվում են լեռնային և անտառապատ շրջաններում, կոչ են անում կենդանուն տեսնելու դեպքում պահպանել զգուշություն և չմոտենալ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Եվ եղանակային կանխատեսումներ, արևոտ քարտեզներին հետևում է Լիլի Հովերը։ Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է Ֆերոսի ապրանքանիշը, իր հուսալիան վտանգ գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, Ֆերոսի եղանակ ստեղծող կաթսաներ, Մետեոաշխարհ նախ Հայաստան։ Մեր երկրի մեծ մասում երեքշաբթին կանցնի արևոտ երկնքով, առանց ստեղումների, ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 14-ից 17 աստիճան։ Վայոց ձորի և Արագածոտնի նախալեռներում կանխատեսվել է 18-ից 21, Լոռիում 19-ից 21, Տավուշում 18-ից 22 աստիճան, Արարատում, Արմավիրում կդիտվի 19-ից 21, Սյունիքի հովտային գոտիներում կանխատեսվել է 23-ից 26, Սյունիքի նախալեռներում
18-ից 22 աստիճան։ Երևանում օրը կանցնի առանց ստեղումների արևոտ երկնքով։ Այս գիշեր սպասվում է 3-ից 5, ցերեկը 18-ից 20, երեկոյան 10-ից 12 աստիճան։ Հարգելի հեռուստադիտող, այսքանով ավարտված է ժամի գլխավոր թողարկումը, խաղաղ գիշեր եմ մաղթում։